Ինձ կոչում էին Սև Այրի։ Սև Այրի են կոչում Սարդի այն տեսակը, որ դեպի իրեն է ձգում իր զուգընկերոջը, եւ այն բանից հետո, երբ ամեն բան ավարտվել է, Այրին նրան սպանում է։ Նա նրան ամբողջապես ոչնչացնում է, եւ դա այն ամենն է, ինչով ես զբաղվում եի կյանքում։ Մուրավի Ռադրիգեսը ծնվել է կոտրված ընտանիքում, նրա հայրը լքեց նրանց, երբ նա 6 տարեկան էր, իսկ մայրը ստիպված էր աշխատել մի քանի աշխատանքներում, որպեսզի կերակրեր ընտանիքը։ Մուրավի նրան հազվադեպ էր տեսնում, որից հետո նրա մայրը ամուսնանում է ոստիկանի հետ, ով միշտ կոպիտ խոսքեր էր օգտագործում և բոլորին ցույց էր տալիս ինչպես պետք է անել։ Նրանից բոլորը վախենում էին, անձամբ ես մտածում էի, որ նրան են պատկանում կարծես իր։ Նա իրեն այնպես էր պահում, կարծես այդ ամենը ճիշտ է, և ես զգում էի, որ դրանում կա իմ մեղավորությունը։ Որից հետո սկսվեցին սեռական ոտնձգություններ նրա կողմից, մինչև որ Մուրավի, որը տևեց մոտավորապես մի տարի, մինչև Մուրավի մայրը նկատեց, որ ինչ-որ բան այն չէ։ Աղջիկը փոխվել էր ներսից, ոստիկանության հետ ամեն բան ավարտված է, սակայն երբ նա 11 տարեկան էր, նրա բարեկամներից մեկը նորից ցանկանում էր նրան պղծել։ Այդ մարդուն հայտնաբերել էին և բերել էին ընտանեկան խորհրդի, որի մեջ ես նույնպես կա։ Այդ մարդը վերցրեց աստվածաշունչը, իր ձեռքը դրեց նրա վրա և երդվեց, որ այդ ամենը սուտ էր։ Այդ ժամանակ ես նայեցի աստվածաշունչին ու հասկացա, որ աստված չկա։ Այդ ժամանակվանց հետո ես հասկացա, որ ոչինչ չեմ ուզում լսել աստծո մասին։ Մուրավին սկսեց խմել, ամբարո կյանքով ապրել և թմրանյութ օգտագործել։ Այնպես որ նա բաց էր թողում դպրոցը և սիրավեպեր էր ստեղծում ում հետ, որ պատահեր։ Այնպես որ նա արդեն 3 երեխաներ ուներ դեռահաս տարիքում։ Ես մտածում էի, որ դա իմ ճակատագիրն է, որ ես միայնակ մեկն եմ, ով ոչ մեկին պետք չէ, որ յուրաքանչյուրը կարող է ինձ ստորացնել և օգտագործել։ Ես մտածում էի, որ նման կյանքի համար եմ ծված, քանի որ այդ ամենը անընդհատ ինձ հետ պատահում էր։ Երբ Մուրավին դարձավ 18 տարեկան, նրան թվաց, որ նա արդեն գտել է իր կոչումը, երբ նրան ծանոթացրեցին կախարդության և մագիայի աշխարի հետ, գոթերի աշխարի հետ։ Նրանք այնքան լուրջ տեսք ունեին, և նրանք խոսում էին մարդկանց վրա իշխանության և վերահսկողության մասին։ Եվ քանի որ ես ամբողջ կյանքը ղեկավարվել էի այլ մարդկանց կողմից, դա ինձ սկսեց հետաքրքրել։ Իսկ հիմա ես էի ուզում վերահսկեի մարդկանց։ Նրանք ընկեցին կախարդության մեջ և անուն տվեցին, և նա սկսեց զբաղվել սև մոգությամբ, այն նպատակով, որպես իրեն ենթարկեր շրջակա աշխարը։ Ես կախարդական հռչակումներ էի անում, և ինձ թվում էր, որ ես կարող եմ խաղալ մարդկանց հետ։ Ինձ նրանցից ոչինչ պետք չէր, ուղղակի ինձ պետք էր, որ ես իշխանություն ունենայի մարդկանց վրա։ Ինձ այդ ժամ թվում էր, որ ես այժմ կարող եմ ինձ պաշտպանել։ Ես ուզում էի պաշտպանել ինձ պիղծ տղամարդկանցից և առհասարակ այն ամենից, ովքեր կարող էին ինձ նեղացնել։ Եվ Մուրավիին բարձրացրեցին որպես կախարդ իր աստիճանի մեջ։ Եվ երբ բանը հասավ նրան, որ նրա երեխաների նույնպես ցանկացան ներգրավել, այդ ամեն ինչ մեջ Մուրավին հասկացավ, որ այս ամենը պետք է ավարտվի։ Նա տեղափոխվեց այլ քաղաք, որպեսզի ամեն բան սկսեր նորեջից։ Նրան թվում էր, որ նա ամեն բան թողել է ետևում, սակայն ի հակառակ դրան նա մի օր տեսավ մի տեսիլք։ Ես տեսա այդ հրեշին, որ կանգնած էր իմ բակում։ Նա նման էր առուծի, սակայն ավելի ահավոր տեսք ուներ։ Այդ ժամանակ նա բացեց իր երախը, և ես տեսա, որ նրա երախի մեջ ինչ-որ մեկը կար։ Եվ դրա համար ես սկսեցի աղաղակել, խնդրում եմ, ինչ-որ մեկը տոկնեք, նրա երախում ինչ-որ մեկը կա։ Եվ այն ժամանակ, երբ նա իր դունչը բարձրացեց, ես տեսա, որ նրա երախում գտնվող այդ մարդը ես էի։ Ես տեսա ինձ, և այդ հրեշը սկսեց ծամել ինձ։ Ես լսում էի, թե ինչպես են ճրճրթում իմ ոսկորները։ Ես զգում էի, թե ինչպես եմ խեղդվում օդ փնտրելով, որից հետո իմ արյունը ցայտեց իմ բերանից։ Ես նույնիսկ ոչ մի ձայն չէի կարողանում հանել, և հանկարծակի ես լսեցի ձայն։ Նա ասաց. «Մուրավի, ես կանչում եմ քեզ արդեն բավականին երկար ժամանակ. Եթե դու չվերադառնաս դեպի ինձ հիմա, նա կոչնչացնի քեզ»։ Որից հետո նա կրկնեց այդ խոսքերը ևս մեկ անգամ, սակայն այս անգամ նա օգտագործեց այս խոսքը. «Դուստր իմ»։ Եվ այն ամեն ինչ, որ ես հիշում եմ այդ բանից հետո, ես ուղղակի հնկա հատակին և ասեցի. «Աստված իմ»։ Որից հետո ես ասեցի. «Տեր իմ»։ Ես չգիտեմ ինչու, որովհետև մինչ այդ ես այդ խոսքերը չեմ օգտագործել։ Ես ավելացրեցի. «Տեր, խնդրում եմ, մի թույլ տուր ինձ մեռնել. Ես ուզում եմ հավատալ, ախր ես քեզ չգիտեմ, և ես շատ եմ ափսոսում, շնորհակալ եմ քեզ, որ դու ինձ ցույց տվեցիր, թե ես որտեղ եմ հայտնվել»։ Եվ ես ուղղակի արթնացա։ Ես զգում էի, թե Սուրբ Հոգին ինչպես է իջել իմ մարմնի վրա, այցելել ինձ, և ես այդ պահին հասկացա, որ ունեցել եմ իմ առաջի հետ հանդիպման աներևակայելի փորձառությունը։ Նա կոչում էր ինձ իմ աղջիկ, և նա իմ հայրն էր։ Նա իմ հայրն էր։
Դրանից առաջ ինձ ոչ մեկ չէր կոչել, իմ աղջիկ։ Մուրավին ընդունեց Աստուն հենց այդ երեկո։ Ես ինձ մի անգամից փոխված զգացի։ Ես ինձ ուղակի մաքուր զգացի, ես երբեք նման բան չէի ապրել։ Աստված ուղակիորեն եկել էր ինձ մոտ, որից հետո ես այն կարդացի Սուրբ գրքում։ Ես այն մոլորված գառնուկն էի, ես սկսեցի այլ կերպ տեսնել աշխարը։ Դա ուղակի հրաշալի էր։ Գիտեք, ես կարծես նորոգվել էի, և ես դարել էի ուղակի երևի ազատ։ Ուղակի ազատ։ Ընկերուհու օգնությամբ Մուրավին այցելեց եկեղեցի և ընդունեց քրիստոնեությունը։ Նա ամբողջությամբ հրաժարվեց կախարդությունից և իր անցյալից և այն կազմակերպությունից, որտեղ նա ծառայել էր։ Այժմ նա ճանապարհորդում է ամբողջ աշխարհով, որպեսի հռչակի Աստծո խոսքը։ Մուրավին դրանց հետո ամուսնացավ, նրա երեխաները հիմա մեծացել են, և այժմ նա է սովորեցնում աղջիկներին, ինչպիսին ինքն էր մի ժամանակ։ Դա ուղղակյան երևակայելի է, թե որքան կորած է ես այն ժամանակ։ Աստված հետևում էր ինձ, և ճիշտ ժամանակին նա փրկեց ինձ։ Նա ինձ ցույց տվեց, թե ինչ անդունդի մեջ էի ես գտնվում, և որ ինքը ինձ չէր լքել։ Այն ամենը, ինչի միջով անցա, դա իմ դասն էր։ Այժմ ես տեսնում եմ տարբերությունը բարի, բարու ու չարի միջև։ Նրա շնորհիվ ես վերջապես հայր գտա։ Ես ձեռք բերեցի հենարան, և դա ամենակարևորն է կյանքում։ Դա ուղղակի զարմանալիորեն հրաշալի է, թե ինչպես նա ինձ փրկեց։